Չի մասին։ Ո՞ւմ ասեմ, սրանց։ Եվ որ եկուցել աստված հերրու պահի ինչ որ բան լինի, չի մասին։ Իմը ասում եմ Բոլա տղա ջան։ Ձեզ այդ պատճառը ո՞նն է, ի՞նչն է։ Մկանպես մեզ խաղացում են Ազիզ ջան։ Այն փոչը ո՞նց է կատուն մկան փոչին վրա ոտը դրել, մուկը չի կարող ոչ ձեզ ոչ դեր։ Այդտենց ինքը մեր հետ է անում։ Մայիսի 2-ից մենք հանդիպում ենք սրա հետ ու մինչև 40-ը հանդիպում ենք։ Ռուսի զավտրանա։ Քի ռուսի զավտրանա։ Շուն ու կատվի պատմությունա։ Այսօր գնա վաղը արի, այսօր գնա վաղը արի։ Այսին մայիսի 2-ից ձեզ հանդիպումը խոստացել ու մինչև 40-ը հենց խոստացած հանդիպումը չի կայացել։ Դուք ինչ հարցերով։ Մենք հարց չունենք, մենք պահանջ ունենք։ Տարելա՞ մեր տղային, պետք է բերի։ Իմ տղային պետք է տա ինձ, մյուսի տղային պետք է տա իրան, վերջ, այդ է մեր պահանջը։ Մենք ուրիշ բան չենք ուզում։ Ինքն էլ մեռնի, իր երեխաս չեղածել մեռնեն։ Իմ երեխուն եմ ուզում, բան չեմ ուզում։ Տարելա՞ տղայիս։ Խայտարակ խափեբայությամբ տարելա։ Դե հիմի թող բերի։ Խափեբայությամբ տարել հանձնել են Թուրքիին։ Դե հիմի թող բերեն։ Դուք երեկել եք այստեղ։ Երեկել եմ այստեղ եղել։ Ես էս այստեղից ով ատուն գնում։ Կամ ստեղ են, կամ կառավարության շենքի մոտ են, կամ ազգային ժողովի շենքի մոտ են, տեղան մնացել, տեղան մնացել, բայց ով ավան տեղ դնում։ Տեսեք ինչ է կատարվում։ Հլը մի հատ նկարեք, տեսեք քանի ոստիկան է հասնում մի ծնողի։ Առնվազն ամենաքիչը 5 ոստիկան է հասնում մի ծնողի։ Ում դեմ է հանել ծնողի, որ մեկից մոտա դանակ նկատել, սուրաթ հուրա, որ մեկից մոտա նկատել։ Հանելա ժողովրդի դեմ, որինչ։ Ինչ ժողովուրդ, մայրերի, հա։ Ում դեմ է հանել։ Քի դու այդքան տղամարդ ես, քի դու այդքան, ախր գիտեք ինչ կա, ախր պետք է ծառայած լինի, որ հասկանա գնդապետի կամ բավջե սպայի խոսքը ինչ կշիռ ունի։ Նա ինչ է հասկանում սպայի խոսքը ինչ է։ Նա ինչ է հասկանում։ Արա, ես ինքս նախին զինվորական եմ։ Առաջ գեներալի գնդապետի ենք տեսնում, մկանցակը փողով ենք առնում։ Իսկ հիմա հլսած նայ, սա գնդապետ ու գեներալ են։ Սա գնդապետ ու որակ չկա։ Ոան որակ մարդիկ ցծվել են այստեղ, մենակ փող են նվանում։ Մեր երեխեքի արյան հաշվին իրանք ապրում են ու պաշտոններ են գրավում։ Ինչ է նշանակում, ես չգիտեմ քո երեխան որտեղ է։ Էդի պատասխանա ծնողին։ Երեք ձեզ ասել էին, որ այսօր պետք է լինի։ Այո, երեք մեզ ասել են, զանգ այսօր ժամը 5-ին հանդիպումը կայանալու է։ Այսօր էլ առավոտյան զանգել են, առավոտյան չէ, ժամը 1-ին մոտ։ Գիտեք ինչ կա, հանդիպումը տեղափոխվում է վաղվա վրա։ Բայց ի՞նչ եմ ասում, շուն ու կաթի պատմությունն է, այսօր գնա վաղը արի, այսօր գնա վաղը արի։ Հիմա էլ վաղը ժամը 3-ին հանդիպում։ Խի ես ի՞նչ ա, այդքան պարապեմ, սաղոր ընկնեմ, կան կոյնի բուսնատ կռնչա կապի բանի, պապիկյանի հետևից, հա։ Խի ինքը ո՞վ ա, որ ես այսքան վազեմ իրա հետևից։ Ինքը պետի վազի այսքան ծնողների հետևից, է։ Ինքը պետի վազի այսքան ծնողների հետևից, ծնկաչոք ներեղություն խնդրի։ Ոչ թե շակալի պես փախնի, մտնի ցանկա, դուրս չգա։ Հələ նայեք, նկարեք տեսեք այն ծնողների վիճակը։ Հələ նայեք, էլի քանի հոգի վատացան ու քանի շտապօգնություններ եկեկավ։ Հələ մենակ գայք տեսնեիք։ Ինչ ա եղել իրան, ոչ մի բան։ Դուք ամեն դեպքում վաղը պատրաստ չեք հանդիպել ձեր պահանջները։ Այո, Ազիզ ջան, խի ձեզ թվում ա վաղը դուրս ա գալու հանդիպման։ Մայիսի 2-ից է ինքը հանդիպում, հասկանում եք։ Մայիսի 2-ից, այսօր եկուց, այսօր եկուց։ Այս մարդուն ինֆարկտը խփի հեսա, ինքը վատ առողջ մարդ է։ Ինչ ինքը այդքան ներվ ունի, պապիկյանը ու շուննն է, որ մենք գանք այսքան ներվայնանանք։ Ո՞վ է սա, անթասիբ տղամարդ։ Խի հայ այսքան անթասիբ լինի, հայ էլը ջանդամ, պաշտոն գրավող, ՊՆ նախարար, այսքան անթասիբ, այսքան անթասիբ։ Բա դու մեզանից ես վախենում, բայց մի թուրքից ի՞նչ ես ըլնում։ Հիմի թուրքից ի՞նչ ես ըլնում, բա։ Քեզ ձերքա տալիս ամեն օր գամ այսքան տղամարդու դեմք նայեմ։ Մեկը լավ ասի, մյուսը վատ ասի, ինչի համար։ Ես ինչի, մեկը ասի կապրիզնի ես։ Հա, դե արի գայ, գայ 3 տարի առաջ տեսներ ես կապրիզնի էի, թե ես ով էի։ Հիմարներ դուք սարքեցիք այս ժողովրդին կապրիզնի։ Կապրիզնի սարքեցիք, գիշ սարքեցիք, հերթով ծնողները մահանում են։ Մեր խմբից մեռան ծնողները, քանի հոգի։ Ինչի են ձգտում, որ սա հերթով մահանան, իրանցից ոչ մեկ էլ ոչ մի պահանջ չունենա։ Ինչի են ձգտում դրան։ Էս ա սրանցը։ Բա տղամարդ ա, բա թո դուրս գա։ Էս պալիցեսկիներին հանելա գցելա մեյդան, որ ինչ։ Որ ինչ։
Կարող եմ ձեզ խնդրել պատմել, թե երբանից է կապ ընդհանրապես ձեզ Արարատի հետ, որտեղ է լինում։ Մեր երեխեքը կոնկրետ իմը քիմիկա, կան ստեղ, որոնք որ քիմիկներ չեն։ Քիմիկա խաբեբայությամբ տարել են պատերազմ, խաբել են ասել են այդ տարածքը պետք է մտեք 23 դուրս գաք, այսինքն զոհերին հավաքեք, հանեք դուրս։ Այնինչ այդտեղ 3 օր արդեն թշնամին նստած ա եղել, դրոշն էլ խփած ա եղել։ Տարել են, մցրել են, հեռախոսազանգով ապրանքը հասել ա տեղ, ապրանքը իրանց ծնողն ա, ապրանքը իրանց թուլեն ա, որ մեր երեխեքին դրել էին ապրանքի տեղ, տարել, մցրել են թուրքի ներսը ու փախել եկել են։ Ու հիմա պատասխան են տալիս, մենք չգիտենք ձեր ծնե երեխեք ո՞ր են։ Բա հիմի ասենք դուք լինեք մեր տեղը, ի՞նչ կանեք։ Դուք լինեք մեր տեղը, ի՞նչ կանեք, ասում եք կապրեզնյա, կապրեզնություն եք անում։ Բա դու ինձ եղել ես ինտեղը, ի՞նչ կանես։ Պարոն գնդապետ ոչ բարով։ Հիմա ով զարթնում է գնդապետ ա դառնում։ Կամ գեներալ։ Կամ գիտեք ինչ են սովորել, ում վրա հետ խոսում ես, ասում ա, գիտես ինչ կա, ես էլ եմ պատերազմ անցել, իմ համար պատերազմ անցնողները գիտեք ովքեր են եղել, այն եռաբլուրում պարկողները, մեկ էլ այն կորած, անհետ կորածներ ու գերեվարվածները, ուրիշ ոչ մեկ իմ համար պատերազմ չի անցել, ուրիշ ոչ ոք իմ համար պատերազմ չի անցել, որ պատերազմ անցին իրանք էլ հիմա կամ եռաբլուրում կտեն կամ թուրքի մոտ, սանք ով են, ինչ պատերազմ, սրանց համար Բավարան ամբողջ երկիրը կարկերում է քողի, կա երկերի հերը մի երկերը։ Ես չեմ իմանում, հենա մենք դեռ եստեղ ենք ու սպասել ենք, հենա տեսնենք մինչև երբ այն այս շիտեղ դնելու կամ ես շիտ ջոկելու, հենա տեսնենք ինչ այլ ենք ու…